Փետրվարի 14-ին մարզի Թումանյան փնջում համայնքի ղեկավար ու ավական ընտրեցին։ Թեև ինչպես փնջի համայնքների բնակիչներն են ասում, այն ավելի շատ ձևական բնույթ կրեց։ Մասնակցեցին մասնակցելու համար։ Ի տարբերություն ավականու, որի պարագայում 9 տեղի համար ընտրապայքարի մեջ էին մտել 14 թեկնածուներ, քաղաքապետի պաշտոնում ի սկզբանե առաջադրվել էին 2-ը. Գործող քաղաքապետ հանրապետական Լևոն Զավարյանը եւ Թումանյանի քաղաքապետարանի քաղաքաշինության բաժնի առաջին կարգի մասնագետ Էդգար Պետրոսյանը, դարձյալ հանրապետական կուսակցությունից։ Էդգար Պետրոսյանը, սակայն, ինքնաբացառ էր հայտարարել. Լևոն Զավարյանին միայնակ թողնելով ընտրապայքարում, մարդ քարինչ, լորուտ, շամուտ, աթան, ահնիձոր համայնքների ընտրազանգվածին էլ զրկելով այլ ընտրանքի հնարավորությունից։ Ինչպես չէր, ես պարզ ասնեմ, որ ես չեմ ուզեցել ու չեմ դնում տեխնատությունը։ Արդեն 60 անց մարդ եմ, պետք է էստաֆետը հանձնենք ջահելներին։ Ես նախ չուզեցի, որպես նախ փորձ ունեցող 2 տարվա աշխատող յետել պատասխանատվությունն ավելի մեծ է։ Լավ կլեր, որ լեր, բայց որ չկա, եթե մենակ ինքնա, դա էլի ասենք քնդիր չկա։ Ով էլ որ մտածում էր, որ կարող է աշխատել, դա այնքան էլ հեշտ ու ասենք որ մտածեն, որ ես մստեցի աստոդորին, աթորին ու կկառավարեմ, 7 գյուղ կառավարել, 7 համայնք, ոչ թե 7 գյուղ կառավարել ու մանավանդ էս պիլոտային ծրագրով ու այն ամենի չեմ որ ուշադրության կենտրոնում ալելու, դա այդքան էլ հեշտ գործ չէ։ Ինչու այնուամենայնիվ Էդգար Պետրոսյանը ինքնաբացառ հայտարարեց, ինքը թեկնածուն կծկտուր է մեկնաբանում։ Փոխարենը մրցակցային ընտրապայքարի բացակայության վերաբերյալ տեսախցիկի առջև անկեղծանում է Լևոն Սավարյանը։ Մարդը գյուղապետը պիտի դներ, լորտից թեկնածու կար, չդրեցին, եթե իմ հետ չդնող լիներ, պարզավոր ես ընտրությունը չէր լի, եթե համայնքապետի միակ թեկնածու, օրենքով պիտի երկուսն էլ լի։ Ես մեր երիտասարդին հորդորեցի, խնդրեցի, ասի դրու, երիտասարդ մարդ ես, համ կիմանաս ինչ է նախ ընտրական պայքարը։ Մի 4 տարի հետո ես արդեն իմ տարիքից գլի, որ չեմ մասնակցի, կդնեք համայնքի ղեկավար կդառնաս, այսքան տարի աշխատում ես, մտածեք այդ ուղությամբ, դրեց, հետո ինքը ուսումնասիրեց, ես տիրը ասել, չեմ կարա ասեմ, ասավ, անում եմ տեխնատիոնես, մեզ տարբերություն ով եմ կրվելու, ես ուսումնասիրել եմ, անում եմ ասի, նա այդ տեսքու գործնա։ Իմաստային էր, որ ես ուզում էի նախագահի թեկնածությունը դնելու, ընտրվելու ու բայց համոզվեցի, որ անիմաստ է պայքարես։ Այսինքն ինչի՞ մա չի դժվարանում։ Ոչ։ Հիմա չեք սրճում, ինքն է։ Դե հիմա արդեն ուշ է, ամեն դեպքում ուշ է, անիմաստ է պայքարը։ Համայնքի ավականու առաջադրված թեկնածուները 14 էին։ Թումանյան համայնքից 3, Լորուտից 4, Ահնիձոր և Շամուտ համայնքներից 2 ական, Մարծ քարինչ, Աթան համայնքներից 1 ական թեկնածուներ։ Լեռնիկ Քարյան Նաթանից առաջադրված ավականու միակ թեկնածուն է։ Աթանացի նրան շատ են գովում։ Գրագետ, բանիմաց երիտասարդ է, ով կարող է բարձրաձայնել գյուղի դարդուցավը։ Ինքը Լեռնիկ Քարյանը խոստովանում է, առաջադրվելու նախաձեռնությունը իրենը չի եղել։ Չնայած այս հանգամանքին, Լեռնիկ Քարյանն ընդամենը 1 քվե էր ստացել ընտրությունների ժամանակ։ Ես չեմ որոշել։ Գյուղի ժողովուրդով որոշել են, որ պետք է ես առաջադրվեմ ու ես էլ համաձայնությունը ստվել եմ։ Տեղյակենք, որ Աթան համայնքը դեմ է արտահայտվել, բնակիչների մեծ մասը այդ միավորմանը դեմ է եղել։ Հա, դա ժողովրդի կարծիքն է, դրա համար քվեարկություն է եղել, դեմ են քվեարկել, այո, չեն ուզեցել խոշորացում լինի։ Դա ինձ թվում է, դա ինձ չվերաբերվող բան է, դա ժողովրդի կարծիքն է։ Իրանք են, հնարավոր է, որ ես ինքս եմ դեմ եղել խոշորացմանը, շատ հնարավոր է։ Ես չգիտեմ ինչ է տալու, ժամանակը կպարզի ինչ կտա, բայց եթե ձևը տենց է, մենք հարմարվում ենք։ Թումանյան փնջում Լևոն Զավարյանին ճանաչում են հիմնականում ցաղի ձորձիկ, ինչպես այս տարածաշրջանում ասում են թումանյանցիներին։ Նրանք քաղաքապետի աշխատանքը բավարար են գնահատում։ Քաղաքապետը միշտ ընդառաջում է իրենց, ընտրության էլ գնացել են հատուցելու արված լավությունը։ Ընտրել եմ նախագահին էլի մեր, ոնց արել եմ, էլի լավ բաների սպասելիքներ ունեմ։ Ես աշխատանքի պրոբլեմ շատ ունեի, տեղը շատ նեղ էր, մենակ կին եմ, ոչ նպաստ, ոչ թոշակ, միայնակ կին եմ, բայց ինքն ինձ աշխատանքի է տեղավորել, օգնություն է, բան է, ես միշտ դիմել եմ իրան, ինքն ինձ օգնել, նյութապես էլ, ֆիզիկական էլ։ Մասնակցել ենք համայնքների ընտրությանը, մենք մեր համաձայնությունը տվել ենք, հիմա էլ շատ գոհ ենք Ձավարյան Լևոնին։ Իսկ ավականու թեկնածուներից
Բայց կարծեմ գախտնիկ է ընտրությունը։ Ինչի ասենք։ Գախտնիկ է, ճիշտ է։ Դե գախտիկ է, բայց մարդիկ կան, որոնք բացահայտում են իրենց։ Չէ, չեմ բացահայտում։ Միայն Ձավանյան Լևոնը կարա օգնի բոլոր այս գյուղերին։ Նայա, այսքանի տարի մեր ավանը շատ-շատ քաղաքադարձել ու շատ-շատ լավ է։ Վիճակը շատ լավ է, աշխատանքը ապահովել է, կարի ֆաբրիկա կա։ Ընդհանուր առմամբ ընտրություններն անցան առանց լուրջ միջադեպերի։ Լորեսիների լեզվով ասած՝ տնավարի։ Այնքան տնավարի, որ Ահնիձորուաթան համայնքում անգամ մոռացել էին տեղամասի համարը փակցնել, եւ միայն մեր նկարահանող խմբի հիշեցումից հետո այն հայտնվեց համապատասխան տեղում։ Ի տարբերություն համայնքների միավորման հանրաքվեի, որի ժամանակ Աթան, Շամուտ եւ Ահնիձոր համայնքները դեմ էին եղել ըստ թիվ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի, համայնքի ղեկավարի ընտրություններին մասնակցել են 2094 ընտրողներ։ Նրանցից 1678-ը իրենց քվեն վստահել են Լևոն Զավարյանին, 299-ը դեմ են արտահայտվել։ Անբավեր են ճանաչվել 89 քվեաթերթիկներ։ Ավականու առաջադրված 14 թեկնածուներից ընտրվել են 9։